Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Այս եթերով ուզում եմ դիմեմ Ուժեղ Հայաստան դաշինքի պատգամավորներին, ովքեր հիմա պարլամենտում են, մանդատները վերցրել են։ Հարգելի պատգամավորներ, ինչի համար դուք Էդգար Ղազարյանին տեր չկայնեցիք։ Ինքը արտահայտել է մեր նման տղերքի սրտի ուզածը։ Սրիկան չեն, բա ինչ են, ախպեր, իրանք։ Մանդատագող չեն, բա ինչ են։ Ձայն գողացող չեն, բա ինչ են իրանք։ Էդի մեկ։ Երկրորդը, այս պահի դրությամբ Հայաստանը կայնած է շատ ուժեղ մարտահրավերների դեմ։ Տրամպի ճանապարհը, ուղին Պարսկաստանը ասում է վերացնելու ենք, թույլ չենք տալու։ Ադրբեջանի նախագահն Ալիևը ասում է ճամփեն չտվիք, զենքով ենք վերցնելու։ Այդ լուրջ հարցերի մասին խոսացեք։ Ոչ թե քննարկեք ստե ընդե հարցեր, որոնք իմաստ չունեն։ Լուրջ մարտահրավերներ ա մեզի սպասում։ Հələ դիրքերի վիճակը նայեք։ Մի հատ սիրուն բան են սարքել, սաղ աշխարհին ցույց տվին, տեսեք, տեսեք, հեսա, հեսա։ Իսկ օբշի գծի վիճակը տեսել եք։ Էդի մեկ, երկրորդն էլ, մենք ձեզ ուղարկել ենք պարլամենտ, ոչ թե պուպուշ-պուպուշ խոսքեր ասեք, այլ բաները իր անուններով ասեք։ Եթե սրիկա են, պետք է ասես սրիկա են։ Եթե ուրիշ բանի են արժանի, պետք է ասես ուրիշ բանի։ Իրանց երեսին պետք է ասես իրանք ինչի են արժանի։ Ու դրա համար դա Էդգար Ղազարյանին տեր կայնեք, ոչ թե ասեք, որ ներողություն պետք է խնդրի։ Ոչ, ինքը ներողություն չպետք է խնդրի։ Ներողություն ծնկաչոք ԿՊ-ն պետք է ներողություն խնդրի։ Ձայներ գողացող կուսակցություն, մանդատագող կուսակցություն։ Շնորհակալություն։